Մեր օբյեկտիվում հաճախ Ախալքալաքի մունիցիպալիտետի գյուղերն են խնդիրներով ու սովորական կենցաղով։ Այցելել ենք Ախալքալաքի մունիցիպալիտետի Օրջա գյուղը, որը շրջենտրոնից հեռու է 5 կիլոմետր։ Գյուղի մասնակետը ներկայացնում է նախորդ տարի գյուղում իրականացրած ծրագրերը։ 20 թվականին Օրջա գյուղում աջակցության գյուղի 16000 լարի հատկացել են։ Գյուղի 10 ուրիշնի լսեր ենք ելել, գիշերային լսեր ելել ենք։ Որոնել 16000-ին է գյուղի դուրս ենք քաշել։ 19 թվին է նույնը գյուղային գիշերային լուս ենք քաշել։ Ելի մի քիչ պակասել է այս տարի 21 թվին աջակցություն նույնը 16000 լարի է աջակցությունը։ Որոշել ենք, որ գեղով մենք քարտոլիճը ողողման համար կել ունենք, կելեր ունենք, այդ կելերը դեսարքի ենք, ճանապարհները կալոդես պիտի տանենք, որ տեխնիկան քաղի, տեխնիկայի, որ երբ որ ջուրը քա, որ մեծ շատ են էլի։ Օրջա ունի գեղի խնդիրներ, օրջա խնդիրները մենք սպորտալ բավարար չունենք։ Ես դերակացել եմ, սպորտալ բավարար չունենք։ Ողողման ջուրն է նորմալ, արդեն պետք է կես պիտի սարքեն օրջայում։ Այդ քեսին աշխատողները խոսք են տվել, որ նասոսները 2.1 տուրբին ունենք, նասոս, այդ տուրբինը իրենք սարքեն դե։ Մենք գեղի ճանապարհները, գյուղամիջած ճանապարհները տեսնիք է ինչ է, բավարար խնդիր է, ասեմ պրոբլեմ է, ճիշտ ցենտրալի ճանապարհ ասֆալտապատել են, շնորհակալ ենք ու ասֆալտապատել, բայց գյուղամիջում բավարար ճանապարհ չի գա։ Գյուղամիջում խնդիրները ճանապարհներն է։ Բարերաներ ունի երկու կոկի, ասենք բանգենին էլի երիել են, հասնե տան արևյան կագիգը հեմ Երևան կավրի, Ակուշկստանն է փոխել, Ակուշկանն է փոխել, մե նեստի այդի նեստարանները փոխել է, Մանուկյան Սամվել է հեմ դեպուտատ է, մեր մաջորիտար դեպուտատ է, Էնիգեի են նումանը թարել, իրեք Ակուշկա է, Էնիգե փոխել։ Գյուղացիներն զբաղվում են հողագործությամբ եւ անասնապահությամբ, սակայն եկամտի հիմնական աղբյուրը արտակնա աշխատանքից ստացած գումարն է, համավարակն ազդել է սոցիալական իրավիճակին։ Օրջան օրինակի համար ինձ համար շատ լավ գեղ է, գյուղի աղջիկս։ Խելոք, հանքիս, ժողովուրդը շատ լավ, անշար։ Գեղը այս մամենտից այս տարվա, երկու տարվա տարաշրջանին, վիրուսին նմանավանդ խնդիրները շատ է։ Մեր ճամփան փարքասու լավ է, մեր գյուղի ճանապարհը, բայց գյուղամեջը չէ, երիտասարդները զբաղմունքի վարժ չունի, ոչ մի աշխատանք, վիրուսը եղավ համեր տարյան լարանակը, ժողովուրդը ես չգիտեմ ինչ անդրամադի վիճակում է, շատ են արտակարգները, որ թողել աշխատանք չելելու պատճառով, ընտանիք տիպային գնում են արդ երկիր, Ռուսաստան եղե, որոշի ես չգիտեմ մեկ ուրիշտիղ, որ ընտանիք պային ես Այնուամենայնիվ գյուղացին հույս ունի, որ շուտով կվերադառնա բնականոն կենսակերպին։